Մայրենի առաջին դասարան, դաս 3. Օգնել ու հոգնել, Էդվարդ Միլիտոնյան. Մայրիկին օգնում եմ, օգնելուց հոգնում եմ, հոգնելուց նստում ու նստած երգում եմ, եւ այնքան երգում, որ երգից հոգնում եմ, ու նորից ելնում մայրիկին օգնում եմ. Հարց. Դու ինչպես ես օգնում մայրիկիդ? Վարժություն 1. Կարդա եւ սովորիր. Ինչպես հիշում ես, «ն» և «ն» բառի սկզբում երկու հնչյունի նշան են. «Ե» և «վ» «ո»։ Այժմ հաշվիր, թե քանի տառ ու քանի հնչյուն ունի այս բառերից ամեն մեկը. «Երկիր», «ոսկոր», «երես», «ոլորան», «երեկո», «ոլորել»։ Օրինակ, «երեկոն» ունի 5 տառ, 6 հնչյուն։ Իմ պապիկներն ու տատիկները. Հայրիկիս հայրիկը, հայրիկիս մայրիկը, մայրիկիս հայրիկը, մայրիկիս մայրիկը, հայրիկս, մայրիկս իմ ծնողներն են, իսկ սա ես եմ։ Պատմիր քո ընտանիքի մասին։ Ընտանիքի մասին պատմելիս պետք է նկարագրեք ձեր տան անդամներին, թվարկեք նրանց, նշեք յուրաքանչյուրի զբաղմունքը, ով ինչ է աշխատում կամ որտեղ է սովորում, ինչ է սիրում, տան մեջ ով ինչ է անում և այլն։ Վարժություն 3. Քանի տառ և քանի հնչյուն կա հետևյալ բառերից յուրաքանչյուրում. Երեխա, երեք, մեխակ, երբեք։ Տառերի քանակը պարզապես պետք է հաշվել, օրինակ երեխա բառի մեջ ունենք 5 տառ, սակայն «ե» տառը բառասկզբում է և մենք արտասանում ենք «ե»-ե», հետևաբար ունենք 6 հնչյուն, նույն ձևով կարող եք հաշվել մյուսները. Երգել, օգնել և հոգնել բառերը ուղագրական բառերն են, պետք է սովորել անգիր։ Խնդուկ. Լուսինեն առաջին դասարանում բոլոր տառերը սովորելուց հետո մայրիկին ասաց. «Մայրիկ, ես բոլոր տառերը, թվերը արդեն սովորել եմ, էլ ինձ դպրոց մի տար, ես տանը կմնամ ու մեր տան բոլոր գրքերը կկարդամ»։ Ինչ կարծիք ունես Լուսինեի ասածի մասին? Վարժություն 4. Հորին իր մի պատմություն նկարի շուրջ։ Իհարկե պատմությունները հիմնականում շարադրության տեսքով պետք է լինեն։ Շարադրություն գրելու համար կարևորը որն է, որ նայեք, թե ինչ է նկարված նկարում, և փորձեք յուրաքանչյուրի համար երկխոսության ինչ-որ տարբերակ գտնել։ Օրինակ, տվյալ դեպքում կարող ենք նկարագրել բնությունը։ Սկսենք այսպես. Պարզ գեղեցիկ առավոտ էր, աղջիկը դուրս էր եկել ջրհորից ջուր տանելու, նա սափորն առած մոտեցել էր ջրհորին, երբ այնտեղ տեսավ մի աղվեսի։ Նրանք երկխոսության բռնվեցին, աղվեսը հարցրեց աղջկան, թե ուր է գնում, ինչու է եկել։ Կարող եք մի փոքրիկ երկխոսությունը նկարագրել և վերջում փոքրիկ ավարտի նման ինչ-որ բան մտածել, արդյոք աղջիկը աղվեսին ջուր տվեց, թե ոչ, աղվեսը հետևեց աղջկան մինչև տուն, թե ոչ, և այլն։ Էջ 22. Ինչը օգնեց մայրիկին? Լիպարից Սարգսյան։ Մայրիկն աշխատանքից տուն եկավ և անմիջապես անկողին մտավ։ «Մայրիկ, հիվանդ ես?» հարցրեց Աստղիկը։ «Այո», թույլ-թույլ ասաց նա։ Աստղիկը շոյեց մայրիկի ձեռքերը, համբուրեց ճակատն ու այտերը և ասաց. «Ջերմություն չունես»։ Հետո գնաց իր սենյակը և տիկնիկներին ու խաղալիքներին ասաց. «Ձայն չհանեք, մայրիկս հիվանդ է»։ Վերադառնալով մայրիկի մոտ ասաց. «Թեյ կուզես»։ Մայրիկը լսեց աստղիկի ասասները և ժպտալով ասաց. «Ոչ, աղջիկս, արդեն լավացա»։ Հարցեր. Արդյոք ինչ այդքան արագ օգնեց մայրիկին? Մայրիկին օգնեց աղջկա հոգատարությունը։ Պատմիր, դու ինչպես ես վարվում, երբ մայրիկը թիվանդ է։ Վարժություն 1. Դու արդեն գիտես, թե ինչպես է հնչում «ո» տառը բառի սկզբում, բառամիջում և բառի վերջում. «Ոլորտ», «ոլորել», «այո», «որսորդ»։ Կարդա և սովորիր. Երբ բառի մեջ և բառի վերջում լսում ենք «ո» հնչյունը, որպես կանոն գրում ենք «ո» տառը։ Օրինակ, «խոսք», «այո», «կինո», «հետո», «որսորդ», «զրո», «խոհանոց», «լողորդ», «սիմոն»։ Ուղագրական բառերն են «համբուրել», «աղջիկ»։ Վարժություն 3. Հորին իր մի պատմություն նկարի շուրջ։ Էջ 23. Թոռն ու աթոռը, Գուրգեն Գաբրիելյան։ Տատիկն ուներ մի լավ թոռ, մեկ էլ կոտրած մի աթոռ։ Գնամ ասաց, «Բերեմ այսօր վարպետին, որ նորոգի աթոռս, վրան նստի լավ թոռս»։ Գնաց, մնաց նա երկար, բայց երբ արդեն տուն եկավ, նորոգված էր աթոռը,
ու քրտնած էր ժիր թորը։ Հարցեր. Ուր գնաց տատիկը, ինչու։ Տատիկը գնաց վարպետի մոտ, որպեսի նրան կանչի աթոռը նորոգելու։ Ինչու էր քրտնել ժիր թորը, որովհետև անձամբ էր նորոգել աթոռը։ Դու կարողանում ես կոտրած խաղալիքները նորոգել։ Վարժություն 1. Խառնագիր։ Բառի տառերը խառնվել են։ Վերականգնիր բառը։ Լավ, մեկ, տուն, ժիր, աթոռ։ Վարժություն 2. Քանի տառ և քանի հնչյուն կա հետևյալ բառերից յուրաքանչյուրում։ Թոռ 3 տառ 3 հնչյուն, աթոռ 4 տառ 4 հնչյուն, երկար 5 տառ 6 հնչյուն, եկավ 4 տառ 5 հնչյուն, որսորդ 6 տառ 7 հնչյուն, ով 2 տառ 2 հնչյուն, վարպետ 6 տառ 6 հնչյուն։ Նորոգել արդեն այսօր, ուղագրական բառերն են, սովորում ենք ճիշտ գրությունը։ Վարժություն 3. Բանաստեղծությունից արտագրիր այն բառերը, որոնց մեջ կան «ե» և «վո» տառերը։ Դրանք են թոռ, մեկ, աթոռ, կոտրած, բերեմ, այսօր, վարպետ, նորոգել, երկար, երբ, եկավ, նորոգված։ Վարժություն 4. Քանի որսորդ կա նկարում, ինչու։ Իհարկե նկարում միայն մեկ մարդ որսորդ կա, սակայն կենդանիները նույնպես որսի են դուրս եկել։ Կատուն փորձում է բռնել մկնիկին, շունը կատվին, որսորդի շունը մյուս շանը։ Էջ 24. Մեծանում եմ, Գուրգեն Գաբրիելյան։ Ամբողջ օրը անձրև էր գալիս։ Արմենը չէր կարողանում ոչ հեծանիվ քշել, ոչ գնդակ խաղալ, ոչ էլ ընկերների հետ վազվզել։ Ինչ անպետք անձրև է, զայրացավ Արմենը։ Անձրևը չի կարող անպետք լինել, բացատրեց տատիկը։ Անձրևի շնորհիվ են մեծանում ծառ ու ծաղիկները։ Առանց անձրևի ոչինչ չի կարող աճել ու մեծանալ։ Արմենը մի պահ մտածեց ու դուրս վազեց։ Տատը պատուհանից նայեց ու տեսավ, որ Արմենն անշարժ կանգնել է անձրևի տակ։ Զարմացած կանչեց. Արմեն, ինչու ես կանգնել անձրևի տակ։ Մեծանում եմ, տատիկ, մեծանում։ Հարցեր. Ինչու էր զայրացել Արմենը, որովհետև անձրևի պատճառով չէր կարողանում խաղալ կամ ինչ-որ բանով զբաղվել։ Տատիկն ինչ բացատրեց անձրևի մասին։ Տատիկը բացատրեց, որ անձրևը օգնում է ծառերին ու ծաղիկներին աճել ու մեծանալ։ Արմենը ճիշտ հասկացավ տատիկի բացատրածը։ Ոչ։ Վարժություն 1. Ենթադրենք հանդիպել ես մի մարդու, որը չգիտի, թե ինչ է անձրևը, այնպես բացատրիր, որ հասկանա։ Կարող ենք բացատրել այսպես. անձրևը գալիս է երկնքից, սկզբում ամպերը կուտակվում են, գոլորշին շատանում է երկնքում, ապա ծանրանում, վերածվում է ջրի կաթիլների ու թափվում երկրի վրա։ Անձրևն օգնում է գետերին ու ծովերին վարարել, օգնում է ձյանը հալվել, դաշտերին տալիս է կանաչ խոտ, ոռոգում է դաշտերն ու այգիները և ջուր է հասցնում բոլոր ծարավ բույսերին։ Ուղագրական բառերն են ամբողջ, շնորհիվ։ Վարժություն 2. Առաջին տառը։ Փոխելով տատ բառի առաջին տառը, ստացիր նոր բառեր, օրինակ՝ դատ, հատ, մատ, շատ, վատ։ Էջ 25. Մեծ ես թե փոքրիկ։ Սուրեն Մուրադյան։ Երբ ձեռքերս չեմ լվանում, ինձ ասում են լվացվիր։ Մեծը երբեք չի ծուլանում, արդեն մեծ ես, իմացիր։ Թե քույրիկս թատրոն գնա, ինչքան խնդրեմ չի տանի։ Ինձ կասի դու տանը մնա, փոքրիկ ես դեռ, չեն թողնի։ Հենց որ ժամը 8-ն է լինում, ինձ ասում են քնիչ շուտ։ Փոքրիկները շուտ են քնում, տես դրսում ինչ մութ է, մութ։ Մեկն ասում է մեծ ես արդեն, մեկն ասում է փոքր ես շատ։ Մեծ եմ, ասեք, թե փոքր եմ դեռ, ո՞նց իմանամ ես հաստատ։ Հարցեր. Քո կարծիքով, ում մասին է բանաստեղծությունը։ Բանաստեղծությունը հենց ձեր մասին է, սիրելի երեխաներ։ Արդյոք մեծ թե փոքր է նա։ Որոշ գործողություններ կատարելու համար դեռ փոքր է, սակայն որոշ գործողությունների համար էլ արդեն բավականին մեծ է և կարող է կատարել։ Դու քեզ մեծ ես համարում, թե փոքր, հիմնավորիր, ինչու։ Ուղագրական բառերն են երբեք, խնդրել։ Խնդուկ, փոքրիկ երեխային հարցնում են,
Քանի տարեկան ես? Շուտով կդառնամ 8, իսկ հիմա 3 եմ։ Առած, խոսքը մեծին, ջուրը փոքրին։ Վարժություն 1. Հետաքրքրաշարժ աշտարակ։ Ետառը տեղադրիր բառի սկզբում և բառամիջում։ Տետրում գրիր ստացված բառերը և կարդա դրանք։ Տեսնում ես, «Ե»-ն բառի սկզբում հնչում է «ե», իսկ բառամիջում «է»։ 3, 3, 3, 3, 3, 30. Էջ 26. Ինչ կա որ։ «Դու նորից առանց գլխարկի դուրս վազեցիր այս ցրտին», ասաց մայրը Գևորգին։ «Ինչ կա որ», պատասխանեց Գևորգը։ «Դասի ժամանակ դարձյալ շատախոսել ես, ինչ կա որ»։ «Նորից ասացիր ինչ կա որ»։ «Ինչ կա որ»։ Գևորգը քնեց ու երազ տեսավ։ Երազում հանկարծ հանդիպեց մի իշուկի։ «Իշուկը հավ-հավ է անում», զարմացած մտածեց Գևորգը։ «Ինչ կա որ»՝ պատասխանեց իշուկը։ «Շունը ծուղրուղու է կանչում»։ «Ինչ կա որ»՝ ասաց շունը։ «Խոզը մլավում է»։ «Ինչ կա որ»՝ ասաց խոզը։ Գևորգը վախից արթնացավ ու այլևս չասաց «ինչ կա որ»։ Հարցեր. Ինչու էր Գևորգը բոլոր հարցերին պատասխանում «ինչ կա որ»։ Այդպիսով փորձում էր խուսափել ճիշտ պատասխանից։ Գևորգն ինչպես ազատվեց այդ վայտ սովորությունից։ Նա երազ տեսավ. «Ինչու չի կարելի այդպես վարվել»։ Որովհետև այդպիսով ծաղրում է իր հետ խոսողին։ Վարժություն 1. Վանկախաղ։ Բարերի վանկերը խառնվել են։ Վերականգնիր բարերը և առանց վանկատելու գրիր տետրում։ Ընկեր, կտուր, վտակ, թզնի։ Առած, մի ասա, որ չլսես։ Վարժություն 2. Հորինիր մի պատմություն նկարի շուրջ։ Պատմությունը կարող է լինել արշավի մասին, քանի որ նկարում պատկերված են ուսապարկերով երեխաներ։ Կարող եք պատմել, թե ինչպես նրանք փորձեցին անցնել անդունդի վրա դրված մի փոքրիկ գերանի վրայով, ինչ ճանապարհ անցան, այդ օրվա ընթացքում ինչեր արեցին և այլն։ Էջ 27. Արջի ընկերը, Արմեն Շեկոյան։ Թորնիկն ասաց պապիկին, որ արջ տեսնես ինչ կանես։ Պապիկն ասաց, շուր կգամ ու վազելով տուն կգամ։ Թորնիկն ասաց, ինչ կանես, թե ոչ մի տուն չգտնես։ Պապիկն ասաց, այ պայծառ, կմագլցեմ ես մի ծառ։ Թորնիկն ասաց, ինչ կանես, եթե ծառ էլ չգտնես։ Պապիկն ասաց, այ աղջիկ, իմ ընկերն ես, թե արջի։ Հարցեր. Դու պատասխանիր Թորնիկի հարցերին։ Քո կարծիքով Թորնիկն ո՞ւմ ընկերներ, պապիկի թե արջի։ Օգնիր պապիկին արջից ազատվելու հնարներ մտածիր։ Ուղագրական բառը արջն է։ Հետաքրքրաշարժ աշտարակ։ Ոտառը տեղադրիր բառի սկզբում և բառամիջում, տետրում գրիր ստացված բառերը և կարդա դրանք։ Տեսնում ես, ո՞ն բառի սկզբում հնչում է «վ»-ո, իսկ բառամիջում «օ»։ Որոտ, ոլոր, ոսող, որոշում, որոնել, ողողել։ Վարժություն 2. Հորինիր մի պատմություն նկարի շուրջ։ Օրինակ կարելի է հորինել այսպիսի մի պատմություն։ Երկու ընկերները, Արամն ու Աշոտը, գնացել էին անտառ։ Հանկարծ անտառում նրանք ոզնիներ տեսան, և ոզնիների հետևից վազելով խորացան անտառի մեջ ու մոլորվեցին։ Քիչ անց թփերի ետևից դուրս եկան 3 արջ, մայր արջն ու նրա 2 ձագուկները։ Արամը վախից ծառը բարձրացավ, իսկ Աշոտը պարկեց գետնին ու մեռած ձևացավ։ Էջ 28. Քաղաքավարի տղան։ Բոլորն արդեն քնել էին։ Հանկարծ Վահանն արթնացավ և ձայն տվեց մայրիկին։ Մայրիկը վախեցած վեր թռավ ու հարցրեց. «Ինչ է պատահել, Վահան»։ «Ոչինչ, մայրիկ, քեզ վատ ես զգում»։ «Ոչ»։ «Վատ երազ ես տեսել»։ «Ոչ»։ «Իսկ ինչու արթնացրիր»։ «Մոռացել էի քեզ բարի գիշեր ասել»։ Հարցեր. Ինչու վախեցավ մայրիկը։ Որովհետև գիշերվա կեսին Վահանը նրան արթնացրեց։ Վահանը ինչու արթնացրեց մայրիկին, որպեսի նրան բարի գիշեր ասի։ Ճիշտ վարվեց Վահանը։ «Ոչ», որովհետև մայրիկն արդեն քնած էր։ Վարժություն 1. Կարդա և հիշիր, արթնանալուց հետո բոլորին ասա բարի լույս, քնելուց առաջ բոլորին ասա բարի գիշեր։ Վարժություն 2. Գտիր տարբերությունները, սա ինքնուրույն կգտնեք։ Վարժություն 3. Կարդա և սովորիր, բարին բառ է, լույսը բառ է, բարի լույսը բառակապակցություն է։ Վարժություն 4. Քեզանից մեծերին դիմիր այս բառերով. «Պապիկ», «տատիկ»,
տիկին, օրիորդ, մորաքույր, պարոն, քերի, ընկեր, տիար, մայրիկ, հայրիկ, ասա, ում ինչպես ես դիմում դու։ Էջ 29. Լևոնի լողալը։ Լևոնը հիվանդ պառկած էր։ Հանկարծ լսեց, որ ընկերները կանչում են։ Լևոն, Լևոն, գնանք լողալու։ Լևոնը լողալ շատ էր սիրում, իսկ ույն մոռացավ հիվանդությունը և ընկերների հետ վազեց լողալու։ Երբ տուն դարձավ, մայրիկը բարկացավ. «Ինչու ես գնացել լողալու, չէ՞ որ փորը ցավում էր»։ «Մայրիկ, ազնիվ խոսք, ես միայն մեջքիս վրա էի լողում»,  արդարացավ Լևոնը։ Հարցեր. Լևոնն ինչպես մոռացավ իր հիվանդ լինելը։ Խաղը նրան օգնեց մոռանալ։ Նա ինչպես արդարացավ մայրիկի առաջ։ Մայրիկին ասաց, որ փորի վրա էր լողում։ Ինչ ես կարծում, Լևոնն առողջացավ։ Այո, Լևոնն առողջացավ։ Վարժություն 1. Թվիր, ինչը կարող է լողալ ջրում։ Սագը, փայտը, ձկնիկը, շնիկը, մարդը։ Վարժություն 2. Հորինիր մի պատմություն նկարի շուրջ։ Դպրոցական էքսկուրսիայի ժամանակ երեխաները նավակով զբոսնում էին։ Հանկարծ նրանք սկսեցին չարաճճիություններ անել և Արմենին վայր գցեցին նավակից։ Արմենն ընկավ ջուրը և սկսեց խեղդվել։ Երեխաները վախեցած սկսեցին կանչել և որոշեցին օգնել նրան, սակայն չգիտեին ինչպես, որովհետև երեխաներից ոչ մեկը լողալ չգիտեր։ Արմենին օգնության հասավ Դելֆինը։ Արմենը Դելֆինի մեջքի վրա հենվեց, բռնեց թևիկներից և այդպիսով փրկվեց խեղդվելուց։ Էջ 30. Կծած խնձոր։ Այսինչ կծած խնձոր է մեր ծառին աճել, տեսնես ով չի համբերել, ախր դեռ խակ է։ Պարզեցինք, որ հովիկն է այդ անհամբերը, կատարել է ճիշտ և ճիշտ տատի պատվերը։ Տատն ասել է հովիկին, պետք է համբերես, մինչև կարգին չհասնի, խնձոր չքաղես։ Հովիկը հասկացել, լսել է նրան, խնձորը չի քաղել, կծել է միայն։ Հարցեր. Ինչու հովիկը խնձորը չէր քաղել, որովհետև տատիկն արգելել էր։ Ինչու չի կարելի խաք միրգ ուտել, որպեսի փորը չցավի։ Վարժություն 1. Որ բառերն են հակառակորդներ։ Խաք, հասած, չարաճճի, խելոք, համբերատար, անհամբեր, երիտասարդ, ծեր։ Վարժություն 2. Ընտրիր ճիշտ բառազույգը։ Մաքուր ապակին։ Համբերելը ուղագրական բառն է, պետք է սովորեք ճիշտ գրությունը։ Վարժություն 3. Նկարագրիր, ինչ գիտես խնձորի մասին։ Պատմիր այնպես, կարծես լսողներից ոչ մեկը չգիտի, թե ինչ է խնձորը։ Խնձորը միրգ է, այն կլոր է, լինում է կարմիր, կանաչ կամ դեղին, հյութալի է, ունի բազմաթիվ վիտամիններ։ Վարժություն 4. Բառերը ճիշտ տեղադրիր և բանաստեղծությունն արտագրիր տետրում։ Սիրում եմ քեզ, հայոց լեզու, մայրիկիս պես, Անուշ ես դու։